Շուտ արա։ Չվրացես, չվրացես։ 30-ն հատ պատրաստ ես գալիս եմ։ Չվրացես գալիս եմ ասում։ Արա, արա, արա։ Սպանեցի։ Էլի մարդ կա։ Այո, հա բանգեր կունենա։ Էն այն անգերը, սպասի, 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 սպասի։ Սպասի, ֆեքը վրացես։ Արա, բանո չկա։ Լավն է։ Վերև նարա, ինչ ես ասում։ Տերը վերևնա։ Տես մարդ եմ քո։ Ֆեյք ջան, էս հոսա էլի ախպերս։ Ստեղ է սա։ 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 Որդ որդ է արա։ Քեզի լսեի մերել է եմ ենս վստայել ասմա խպել է։ Արա բայսանով էսի ով էր եսան որ խպի։ Են ախպեր կանտեշ մարդ կար ես խպեցի։ Գիտեմ ես եք խպեն իրեն։ Հենա տեն մեզ խամպի։ Մերավ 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 բանեց։ Հա Եկա բնգա։ Բաս եկա։ Արա, արա գալի։ Սյո, հետո արա։ Սյո, ես խփել եմ։ Սյո, որոտինը իր ինչ ռեմբոյցուն արեց ախպերը։ Համբալներ են արա սրան։ Փոփես ախպերը, դա ֆայն։ Երկու տարբեր թմեր էին, կամ էլ իրար հետ են ընկել։ Էկո կսպանեցի։ Թե կան դե քիլը, կոկլիկ կրիսեր մնա։ Մերան։ Ոնց մերան։ Ոնց որ։ Չէ, արա, հենա, հենա, հենա։ Սպանեցի։ Ինչի մերան։ Այ մակը մերան։ Սյո մերան։ Պարկա։ Մերան։ Եսա։ Մերան։ Մնաց լիոքի։ Որա հետ է վստ չէ արա ուղջ։ Եսա, սյո պաբեդա։ Սարին չբխեցի արա։ Սասուտի գենգստա, դիմի դու բրո մտի բլեքստա։ Դիմի դու բրո մի տեկո համար դու տեքստար։ Չես կարում կայլես դու, չի կակրակ հանգնում ալամբ։ Ես իմ կա ստիլներով վազում եմ ոնց որ Forest Gump-ը։ Դու կյանքում տուզիկ, իզ ես էլ Gump-ը եմ։ Գլուխը տայի ջայլը միպես մինչև Gump-ը եմ։ Յուպիտերն է, մուսկի չեմ ազգում քո ծուխը։